Բարի երեկո։ Բարի երեկո, սիրելի դիտողներ, սիրելի հայեր։ Մենք հիմա ուղիղ եթերում ենք հայկական ալիքի YouTube-յան ալիքում, Facebook, Instagram, Էդգար Էլբակյան օգտահաշիվներով։ Շուտով կմիանանք նաև TikTok-ում, այնտեղ եւս հետևողներ ունենք, նրանք եւս հնարավորություն կունենան միանալու։ Մինչ այդ արագ, հարգելով նրանց ժամանակը, ովքեր արդեն իսկ միացել են, ներկայացնեմ այսօրվա թեմաները, թեպետ վերնագիրը կարծեմ թե բավականին խոսուն է եւ ինքն իր փոխարեն ամեն ինչ ասում է, բայց հընթացս վերնագրի կազմման եւս մեկ մի կողմից աննշան, մի կողմից ընդհանրապես ուշադրության չարժանի, բայց մյուս կողմից փաստացի հիշատակարժան հարց առաջացավ, վստահ եմ տեղյակ եք, դե ֆակտո իշխանությունների ինչ-որ մի հատ թերթոն են, թղթի կտոր հրապարակ նետել, իբր գործակալ են բացահայտել։ Ես նույնիսկ վատ եմ զգում ճիշտն ասած անուններով ասել, ոչ թե անուններով ասել, այլ նման կոնտեքստում անուններ հիշատակել։ Օրինակ, այն օրը ամենայն հարգանքով մեր հատկապես ազգային դաշտի, այնտեղ ազգային դաշտն էր ներկայացված լրագրողների հանդեպ, բայց Զվարթնոցում վեհափառ հայրապետին դիմավորելիս հիմա շքախմբով քայլում է մարդը եւ արդեն մի երկու անգամ ասել էր, որ չեմ խոսելու այսօր, կամ ինքը մի անգամ էր ասել եւ արդեն հայր սուրբերը, քահանաները կողքից քայլող ոնց որ հուշում էին լրագրողներին, որ կոպիտած այդ դեպքը չի, մարդը ասել է չի խոսալու, չի խոսալու։ Հիմա էլ եմ ասում, ամենայն հարգանքով մեր ազգային դաշտի լրագրողների հանդեպ, բայց դե ախր պետք է հասկանալ որտեղ է այն դեպքը, որ պետք չի էլի այդ ծեծված խորհուրդը, որ լրագրողը պիտի անպայման հասնի իր ուզածին, հա էլի հասեք, բայց ձև կա, սահմանափակումներ կան։ Հիմա մարդը քայլում է, այդպես ասում են, վեհափառ, ինչպես կմեկնաբանեք, Նիկոլ Փաշինյանը ասել է, մի հատ ում եք հարցը տալի, ինչ անուն եք մեջը հիշատակում։ Հիմա դրա համար ես բերանսը չի պտտվում ասեմ, սրանք հրապարակել են թուղթ էս ինչ մարդու մասին, որ գործակալ է, ու իրական կփորձեմ այդ բանը նույնիսկ մինչև վերջ էլ պահել մորատորիումը, ինքնարգելքը, այլ կխոսեմ երևույթի մասին։ Բայց մինչև այդ կամ լավ, եւ հենց դրանից էլ սկսենք։ Իմ եւ ոչ միայն իմ, այլ ինձ շատ ավելի խոհուն անձանց մոտեցումը այս հարցին շատ պարզ է, որ այս իշխանությունների հրապարակ նետած որևէ մի բան պետք չի բառի խորքային իմաստով լուրջ ընկալել։ Մենք ունենք ընկերներ, գործընկերներ, մեր դաշտի մարդիկ, օրինակ մեր Կարենը Վրթանեսյան, ինքը ընդհանրապես համարում է, որ մի քիչ ավելի էս մոտեցման, չասեմ ծայրահեղ, ծայրահեղը վատ բառ է, ինքը պիտակ ոնց որ լինի, բայց ավելի արմատական դիրքում է կանգնած, որ գրեթե պետք էլ չի համարյա քննարկել էս աստիճանի։ Հələ ես ասում եմ խորքային առումով լուրջ ընդունել, ինքը ընդհանրապես շատ դեպքերում ասում է պետք էլ չի քննարկել, որտեվ իրանց ուզածը հենց այդ է, որ դաշտը լցվի իրանց բանով, տարատեսակ ախմախություններով, բայց կարևորը մարդիկ խոսեն իրենց մասին, տարածված բան է, տարածված քարոզչական տեխնոլոգիա է։ Իմ մոտեցումը մի քիչ այս երկուսի արանքում է, կամ դնել ամբողջությամբ վերի վարո քննարկել կամ ընդհանրապես չքննարկել, մոտավորապես սրանց մեջտեղում է, որ էլի կարելի է քննարկել, էլի կարելի է անդրադառնալ, էլի կարելի է մարդկանց լուսավորել, երբեք չմտածել, որ հա դե պարզ չի, դե տենց որ պարզ ելներ, այսօր ինչ էր լինի երկիրը, բայց եւ ոչ էլ իրոք բան անել, էլի, տենց խորը լուրջ ընդունել, դե ինաց ճիշտ է, բայց կարող է մի բան կա, այս տեսակ ինչ-որ բաներ։ Վերջին անգամ նման օրինակ թեմա, կարծում եմ, ամառային դեպքերն էին, Բագրատ Սրբազանի 17 արդարների գործով այդ այսպես կոչված օպերատիվ գաղտնալսումները, դա տենց էլ չհասկացանք, կարան մարդուն ասենք 5 տարի գաղտնալսեն, հետո մեջը ինչ որ մի հատ բան կտրեն, կպցնեն իրար, ասեն դե օրինական արել ենք, հեսա տեսեք, կյանքը ապացուցեց, որ պետք էր։ Սաղ են գաղտնալսեք։ Սաակաշվիլու թվերն ա դառն, մարդիկ տներում էին նույնիսկ վախում բարձրաձայն քաղաքական թեմաներ խոսան, Սաակաշվիլուն քննադատեն։ Որտեղ կարող տներում էլ գաղտնալսում լներ կամ հարևանը լսելուս լներ, հարևանը բան լներ, պետական աշխատակից լներ։ Հա։ Վերջին անգամ այդ ժամանակ եմ այս թեմային անդրադարձել, երբ որ ասում էին ինչպես կմեկնաբանեք այդ ավանդական, գիտեք, հարցը մեր լրագրողական համայնքի, կամ թեկուզ պարզ մարդիկ, ըստ քեզ ճիշտ է, թե չէ, ես ասում եմ, չէ, դա սուտ է։ Նույնիսկ եթե դա ֆորմալ առումով, ձևական ճշմարտության տեսանկյունից իրապատում է, բայց ես այդ ժամանակ դրան էլ չէի հավատում, եւ կյանքը ցույց տվեց, որ դրանք կտրած կպցրած բաներ են, կրճոններ են, ամենա իհարկե սկանդալային հատվածը, այսպես կոչված պատերի տակ գնդակահարելով, որ իրանք այնպես էին կտրել կպցրել, որ տպավորություն ստեղծվի, թե խոսքը ինչ որ քաղաքական պայքարի, փաստացի քաղաքացիական պատերազմ հրահրելու մասին է, մինչդեռ պարզվեց դա ապագայում, երբ որ Հայաստանում նորմալ կարգեր հաստատվեն, երկիրը էս քաղաքական ճահճից դուրս գա, բա օրինակ ինչպես վարվել ինչ որ այս կամ այն հանցագործ խմբի հետ, որ ոչ թե նույնիսկ հանցագործ խմբի հետ վարվել, այլ երևույթի հետ ինչպես վարվել։ Ինչքան ես ճիշտ եմ հիշում, հիմա զգայուն հարց է, չեմ ուզի այժ բայց ընդ զգայուն երևույթի մասին էր խոսքը, կարծեմ թմրամիջոցների տարածման առհասարակ, ոչ թե ինչ-որ կոնկրետ անձանց, առավել ևս քաղաքական հակառակորդների մասին։ Այսինքն այդ օրենքով արգելված չի մտածելը։ Հիմա մենք կարանք համաձայնվենք, կարանք չհամաձայնվենք, ասենք դե չէ, դա պայքարելու տեսակ չի, ավելի լավ է օրենքը զուտ խստացնել, չեմ թմրամիջոցի շրջանառության համար սահմանել 58 տարի ազատազրկում եւ այլն եւ այլն, բայց անգամ եթե մարդը այդ տարբերակի կողմնակից է, այդտեղ հանցակազմ չկա։ Եթե երբևէ մտածել եք, որ կա, հավատացնում եմ, չկա։ Կարող եք քրքրել ամբողջ քրեական օրենսգիրքը, եթե մարդը ասում է, ես կարծում եմ, որ այս հանցանքի համար պետք է անել են ինչ-որ Բագրատ Սրբազաններ, ասում, չկա այդտեղ հանցակազմ։ Դա միտք է, դա մարդու ազատ միտքն է։ Այդ գիտեք ինչի է նման, ոնց որ գրքի մեջ օրինակ հայհոյանք օգտագործես, ասեն դա հանցակազմ է։ Ասեն գեղական մերկ կին նկարես, ասում է դոդո հələ գնա մերկ հավը բեր։ Հա, իրոք մերկ կին նկարես եւ ասեն սա բան է, պոռնոգրաֆիկ նյութի տարածում է, կտավ ես նկարում, էլի, մոտավորապես նման բան է։ Այդտեղ ընդամենը մարդիկ իրացնում են իրենց ազատ խոսելու իրավունքը։ Բայց ես նույնիսկ այդ ժամանակ ասում էի, որ անգամ եթե տեխնիկապես այդ ծերից ծեր սաղ ճիշտ է, որին ես խիստ կասկածում էի եւ կյանքը ցույց տվեց, որ տեղին, ասում եմ միևնույն է, այդ դեպքում էլ է սա սուտ։ Հիմա իմ մոտեցումն էլ կարող է թվա արմատական կամ ծայրահեղական, որովհետեւ որպես կանոն այս դեպքում ինքը հանգում է նրան, որ այս իշխանությունից ինչ դուրս է գալիս, սուտ է։ Եթե շատ աբսուրդի, գրոտեսկի հասցնենք այս ամեն ինչ, ինչ որ մեկը կարա ասի, լավ, եթե իրանք ասեն, որ 2-ին գումարած 3 հավասար է 5, դա էլ է սուտ։ Նա ես կասեմ հա, որովհետև 2-ին գումարած 3-ը ինքը ինչ որ վակուումային ճշմարտություն է եւ չունի որևէ սոցիալական արժեք։ Այսինքն վատ մարդն էլ կարող է համարի, որ դա այդպես է, լավ մարդն էլ եւ այլն։ Բայց եթե մենք դուրս ենք գալիս այդ դաշտից եւ մտնում ենք հասարակական կյանքի դաշտ, ապա ճշմարտությունը ոչ թե ճշմարտությունն է հեղեղուկ դառնում, չէ, ճշմարտությունը միշտ ճշմարտություն է, մի հատ է։ Բայց շատ կարեւոր է դառնում, թե որևէ մեկը երբ որ ինչ որ բան է արտաբերում, հրապարակում, թողարկում, գաղտնազերծում, տիրաժավորում, որն է իր գործողությունների շարժառիթը։ Ու ոչ մեկ չի կարող գա ասի, չէ, դե բայց դե այդ ինչ կապ ունի, ով է ասել, ով է հրապարակել, բայց ես փաստ է, չէ, չէ, փաստ չի։ Որտեւ էլ եմ կրկնում, ճշմարտության, իրական, փիլիսոփայական իմաստով ճշմարտության որոնման, ճշմարտության փնտրտուքի համար շատ կարեւոր է ով է ասողը, ով է պնդում անողը։ Եթե դա մի իշխանություն է, որը 8 տարի է, հեսա 8 է դառնում։ Հա, հեսա 8 է դառնում։ Ապրիլին կնշենք 8-ամյա հոբելյարը, որը 8 տարի է խաբում է մարդկանց, որում խաբում է ամենա ճակատագրական պահերին, ամենազգայուն հարցերում պատերազմում հաղթում ենք, թե չենք հաղթում, մինչև վերջի օրն էլ խաբում էին։ Ու դա դուխ տալ չէր, դուխ տալը ուրիշ բան է։ Դա դուխ տալ չէր։ Դուխ տալիս էր Սովետական Միության պետական քարոզչամեքենան, դուխ տալիս էր ինչ-որ չափով Արցախյան պետական քարոզչամեքենան Արցախյան առաջի հաղթական պատերազմի տարիներին։ Դուխ տալն ու խաբելը չեն նույնանում։ Այդ ժամանակ խաբել են, զոհերի թիվը մինչև այսօր խաբում են, մինչև այսօր իրանք տարբեր թվեր ունեն, որ ակնհայտորեն իրականությունից ցածրացված է, բայց նույնիսկ իրանք իրար մեջ տարբեր թվեր են տարբեր տարիներին ասել։ Պատանդառյալների, գերված, բռնադատված անձանց Ադրբեջանում գտնվող թիվը խաբում են։ Նախընտրական ծրագիրը խաբում են, նախընտրական ծրագրում գրում են Հադրութի, Շուշիի խաղաղ դեօկուպացիա, մնացած կտորն են հանձնում։ Լավ, ասենք ինչքանով է խելքին մոտ, որ սա երկուսին գումարած 3 չի էլի, սա քաղաքականություն է, սա արժեքներ են, մարդկային կյանքեր են, ինչքանով օրինակ խելքի մոտ նման սուբյեկտին հավատալը։ Երկրորդ, ի՞նչն է այդ սուբյեկտի նպատակը։ Դե այս մասին շատ ենք խոսացել։ Հետևաբար ինչ նպատակ որ իրանք ունեն, իրանց հրապարակած ամեն ինչ այդ նպատակին է ծառայում։ Եթե մենք հաշտ չենք այդ նպատակի հետ, եթե մենք հաշտ չենք, որ պետական բավականին բարձրաստիճան պաշտոնյան, չեմ էլ հիշում հիմա ինքը պաշտոնով ինչ է, բայց կշիռը բարձր է, քիչ չի ու տարբեր պաշտոնների է եղել։ Դիտավորյալ, սենց թարախը աչքերից թափելով ասում է, այո, Արևելյան Թուրքիա։ Այնտեղ վարողը ասում է, դուք չասացիք Արևմտյան Հայաստան։ Հա, չեմ ասում, որտեվ դա Թուրքիա է։ Վсё։ Ասենք, ցեղասպանությունը ասում են, որ տոլի չի եղել, տոլի թուրքերը չեն մեղավոր, հայերն են մեղավոր, դաշնակներն են մեղավոր, ռուսներն են մեղավոր։ Եթե իրական թշնամիներին թողած թշնամի են հռչակում, մուննաթ են գալիս բարի դրացիական պոտենցիալ դաշնակցային երկրների վրա։ Այն օրը Պարսկաստանի հոգևոր առաջնորդի, այսինքն երկրի գլխի խորհրդականը ու երկրի գլխի Պարսկաստանի հոգևոր առաջնորդը չի նույնանում, այսպես ասած, անգլիական թագուն, իրոք երկրի գլուխը։ Երկրի գլխի խորհրդականի ասածը ասում են մեր համար հաշիվ չի, մենք ԱԳՆ-ի հետ ենք խոսում։ Ոնց որ ասեն, որ թքած ունենք, դուք դե ինչ եք ասում, մենք որ մասը կուզենք, այդ կմեկնաբանենք։ Ռուսաստանի հանդեպ եւ իմաստ էլ չունի ասել ինչ քաղաքականություն ա վարվում, բայց զուգահեռաբար չգիտես ինչի, իսկ գիտենք իրական ինչի, ասենք թշնամական երկրից բան են բերում, նավթ են բերում, նավթամթերք են բերում, սեփական գրպանները լցնելու ու ժողովրդին բանի մեջ դնելու համար, կախվածության մեջ դնելու համար։ Բա բան էիք անում, Ղարաբաղցիներին ազգի թշնամի էիք համարում, ասում էիք հեն ա բանը Աղդամից բան են ուզում ընդունած լնեն, մատակարարում են ուզում ընդունած լնեն, այսինքն իրանք Ղարաբաղցիներին հասցրել էին այն օրվան, որ նման հարց առհասարակ առաջանար։ Երկրորդ, իրականում չէին էլ ընդունում, ընդ ինչ որ բան մտավ զոռով, սենց ռուսները, ադրբեջանցիք սենց խառը ճխտեցին այնքան նա այդ ակտը կայանա, բայց կհիշեք, օրինակ, Ասկերանցի կանգնել էին, ասում էին չենք ուզում։ Այսօրապես աչքիս առաջ է այդ կնոջ դեմքը, Աստված գիտի ուր ա, որտեղ ա, եղբայրն զոհված էր կարծեմ։ Չէ, ասում էր, չէ, չեմ բան անելու, ավելի լավ ա սովից մեռնենք։ Բայց իրանք մեկը այդ թեման փաթաթեցին բանի վրա, ղարաբաղցիների վրա, սովամահության եզրին գտնվող մարդկանց, ասին, հենա տեսեք, տեսեք, այն որ մենք 88 թվից ասում ենք, որ դուք թուրք եք, ճիշտ էինք ասում, էլ հենա թուրքից բան եք վերցնում, հաց եք վերցնում։ Հիմա ստե իրանք են կիսաթուրքական բան բերում, ցոր են բերում, 28-րդ սորտի Ադրբեջանից նավթամթերք բերում, ինչ որ կախվածության մեջ գցեք այս մարդկանց, որ հետո մենք կանգնենք ասենք, ախպեր, դադարեցրեք այս հողերի առուծախը, միակողմանի հանձնումները մինչև որ, ասեն, բա ինչ եք ուզում, բան, արկածախնդիրներ, ռևանշիստներ, ժողովուրդ դեմը ձմեռ ա, սառած մնա, բա այդ ոնց եղավ, որ այդ ձմեռը միակ հույսը թուրքի բանն ա, նավթն ա, բա դուք եք բերում։ Հիմա էսախ ոչ այնքան երկարատև շարք, այնքան երկար կարելի է շարունակել։ Էսախ, բայց շարքից հետո, ասենք, պարզ է, չէ՞, իրանց նպատակը, եթե երկրի վերացումն է, ոնց կարա իրանցից ճշմարտություն դուրս գա։ Ճշմարտությունը ինքը, մարդիկ ճշմարտությունը ընկալում են, ուղղակի ճիշտ տվյալ, հա, որ սա ակնոց է, սա բաժակ է, սա բարձրախոս է, երկուսին գումարած 3 հավասար է 5, դրանք համ ճիշտ են, համ ճշմարտություն են, բայց ավելի բարդ, ավելի բարդ սոցիալական կոնստրուկտների, մետաֆիզիկական իրականության պայմաններում դրանք տենց ուղղակի չեն նույնանում։ Հիմա գալով այսօրվա այդ թերթոնին, ես նույն բանն եմ ասելու։ Այո, իմ խորագույն համոզմամբ եւ ինձնից առաջ, ինձնից լավ լիքը մարդ գրել է, թե ինչքան լուրջ հիմքեր կան պնդելու, որ դա, ասենք, խեղկատակություն է, այդ աշակերտավոր փաստաթուղթը ուղղակի բան է, հորինվածք է, ասենք, տենց հայերենով գրված, բլանկը բլանկի նման չի, կամ գաղտնազերծվածի կնիք, ուղղանկյուն շտամպ, մի խոսքով, լիքը մարդ գրել է, սա Facebook-ը էդ է։ Բայց ես նույն բանն եմ ասելու, որ նույնիսկ եթե դա տենց է, ինչ ենք մենք քննարկում, ինչի մասին ենք քննարկում։ Այսինքն մենք քննարկում ենք, տենաս էս իշխանության ասածը, որը ուզում է մեր եկեղեցին թուրքերի պահանջով հիմնահատակ փակի, որ երբ որ թուրքերը ուզենան գան Հայաստանում, այսպես ասած, բնակություն հաստատեն, իսկ իրականում ռազմական ճամբարներ հիմնեն, իրանց ճամփեն լրիվ հարթ լինի, ոնց որ ասենք հրետանին կրակում է, որ հետևակը կարենա հանգիստ մտնի, հիմա կրակում են, հրետանային կրակ են հասցնում մեր եկեղեցուն, էս սաղ այդ կոնտեքստում է արվում, որ թուրքերին բերեն, Ռամիլ Սաֆարովներին բերեն մեր քթի տակ, ասենք, բնակեցնեն, մենք պիտի նստենք մտածենք, տենաս ճիշտ է թե չէ, տենաս կեղծ է թե չէ, հա, բայց կարող է, չէ, հետաքրքիր, ի՞նչն է հետաքրքիր, դե հետաքրքիր բան չկա, դե միակ հետաքրքիր բան կա, ոնց փրկել Հայաստանը։ Խորն է պետք նայել։ Հիշում եմ, նույն, ի դեպ 18 արդարներ էր, 18 էր, 18 էր, 17 ասեցի, նոր հիշեցի։ Նույն այդ գործով ամռանը այդ բաները որ եղան, հունիսն էր էլ, հունիսի կեսերն էր, հրապարակումները, չեմ հիշում ով էր, տղա էր, ջահել տղա էր, ու ընդհանուր առմամբ հայրենասեր ազգային տղա էր, բայց առանց խորը քաղաքական բանի, խորը քաղաքական հասունության, քաղաքացիական քաղաքական, ասեց, դե բայց ոնց կարելի է էլի ժողովրդի մասին այդպես արտահայտվել, ընդ չեմ հիշում ինչ էր ասում, ժողովուրդը որ սենց ա, թե նենց ա, կառավարելի ա, տենց մի բան էր, ասեց, ցավ տարեմ, դու ինչ ես էլի հիմա քննարկում, ասի, ջուր ջաղացն ա տարել, չախչախի մասին ես մտածում, կամ ասի, դու քո շրջապատում, հələ լավ, քեզ հանեմ, շրջապատումդ նույն ժողովրդի մասին այդ ձև արտահայտվող մարդ հեչ չես լսել, այտենց կանգնել ես, ասել ես, ես այլևս քեզ չեմ ընդունում, ինքը մոտապես այդ էր ասում, որ մտամ տենց չեզոք դրական վերաբերմունք ունեի սրբազան պայքարի հանդեպ, դե ես էլ էի մասնակցել մի քանի օր սենց ինչ-որ մի բան, բայց այ դրանից հետո վсё։ Այսինքն, արի մի հատ հասկանանք, դու առիթ էիր ուզում, որ ասեիր վсё, որ կոպիտ ասած մարող շարժման հետ քեզ չասոցիացնեիր, ուղղակի առիթ չէիր գտնում, հիմա հազիվ մի հատ առիթ եղավ, թե ասի դու տենց սկզբունքորեն տենց այդ դրանից վատ ես զգացել, թե ասի սկզբունքորեն դրանից վատ ես զգացել, ասի էլ տենց մարդկանց չես հանդիպել, տենց արտահայտվող։ Դու ինքդ տենց չես արտահայտվել, արա այս հայերը, չգիտեմ, կարգ չեն պահում, էս չեն անում, խոզ են, ես իմ ինչ են, ասի ներվայնացած պահի տենց չի եղել։ Կամ ասի մարդիկ ելել են ուզում են երկիրը ազատագրեն, թուրքի դեմ կռիվ են տալի։ Հիմա այդ թուրքը եկել է իրանց փնովում է, դու ասում ես դե բայց այդ մեկը ճիշտ է, այ տենց դե բայց այդ մեկը ճիշտ է ասելով է երկիրը հասել այս օրին։ 18 թվին, երբ որ ինչեր եք ուղարկում, սենց բաներ մի ուղարկեք եթերի վաղ։ 1918 թվականին, երբ որ թուրքերը ուզում էին, մուսավաթականները, թուրքերը, քրդերը ուզում էին բանը գրավեին, Սյունիքի գյուղերը, որ հիմա սրանց պատճառով էլի դառել է փաստացի սահմանային Խոզնավարը, բանը, բաներ էին տարածում, այդ ժամանակ դե Անդրանիկն էր Սյունիք Զանգեզուրի ինքնապաշտպանությամբ զբաղվում, բաներ էին, թռուցիկներ էին տարածում, մի հավատացեք Անդրանիկին, Անդրանիկը իր հոգին ծախել է անգլիական ոսկով, կան այդ թռուցիկները ազգային արխիվում, օրինակներ պահպանվում են։ Հիմա ասենք ինչքանով ճիշտ կլիներ, ես չեմ ասում ոչ մեկը դա լուրջ չի ընդունել, ցավոք այն ժամանակ էլ են եղել թշնամուն լուրջ ընդունողներ, հիմա էլ կան, բայց հիմա սենց հետայաց որ նայենք էլի, ովքեր որ լուրջ են դա ընդունել, ինչքանով են իրանք լուրջ եղել։ Հետեւաբար այս հիմարությունների հետ կապված իմ միակ հորդորը, միակ խորհուրդը, որ իրանցից դուրս եկող բաները պետք է ընդունել ի գիտություն, ի գիտություն ոչ թե դատողություններ անելու այն անձանց ուժերի մասին, ում իրենք փորձում են փնովել։ Այդտեղ միակ ի գիտություն ընդունելիք բանը, որ ուրեմն այդ ուժերը ամեն ինչ ճիշտ են անում ու պետք է իրանց կողքին լինել։ Այլ ընդունել ի գիտություն, թե էլ ինչի են իրանք պատրաստ, իրանց հանցակիցները, իրանց կողքը կանգնողները, ընդամենը այդքան բան։ Այս դեպքում նաև, ասենք, որ տեխնիկական անփութության աստիճանը, օրինակ։ Ուրիշ ոչ մի բան այստեղ ես լուրջ ընդունելու, քննարկելու, ասել, որ հա, բայց այն ժամանակ ՊԱԿ-ի գործակալ լինելը պատվաբեր էր, այդ դեմ չեմ, հա, միգուցե հիմա ճաշակի հարց է, նախասիրության հարց է, բայց անիմաստ է նույնիսկ մտնել այդ բանի մեջ, այդ խոսույթի մեջ, դրանով ոնց որ դու լեգիտիմացնես այդ խոսույթի գոյության իրավունքը, առնվազն գոյության իրավունքը։ Երկրորդ հարցը։ Երեկ տեղի ունեցածը, այն վերնագրել ենք Էջմիածնի ինքնապաշտպանություն, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի պաշտպանություն, ինքնապաշտպանություն, եւ իրականում այդպես էլ կար։ Ես այնտեղի համեստ շարքայիններից մեկն էի, առանձնապես որևէ ինչ-որ շոշափելի գործառույթ, բան, էս եմ արել, էն եմ արել, ինչպես բոլորը, որպես այդպիսին, այդպես էլ ես դիտարկումներ եմ զուտ արել, որոնք կարող եմ իմ մասնագիտական պրիզմայով անցկացնել եւ կիսվել ձեզ հետ։ Ոստիկանական պատի, ոստիկանական կենդանի բարիկադների երկու կողմում իրականում տեսանելի էր այն, ինչ մեծ հաշվով 2018, ապա ավելի մեծ թափով 2020 թվականից այս իշխանությունները իրականացնում են հայության եւ Հայաստանի եւ Սփյուռքի, ի դեպ, խորքային պառակտում, խորքային պառակտում։ Երբ որ մենք ասում ենք, ասենք, ազգի միասնականություն եւ այլն, մի մասը դիտմամբ, մի մասը իրոք կիսատ պատկերացնելով, միանգամից առաջ են բերում, ասենք, բանի օրինակը, Հյուսիսային Կորեայի։ Դե ասում են, որ ասում եք, պետք է ազգը միասնական լինի, չգիտեմ, միասնական մտածի, դե ախր դե տենց ոնց կլինի, բա բազմակարծությունը, բան, դե տենց Հյուսիսային Կորեա կդառնանք։ Չգիտես, չի, ոչ մեկը չի ասում, օրինակ, տենց Իսրայել կդառնանք, միշտ վատ օրինակն են բերում, որ այս վատ չէ, վատ պիտակավորված, բայց միասնականությունը մի քիչ այդքան էլ դա չի։ Այո, կա նաև միասնականության այդ ամենա կազմակերպվածության աստիճանով այդ ամենագերադրական ձևը, որպեսին, այո, ենթադրաբար կա Հյուսիսային Կորեայում, որտեղ ժողովուրդը, պետական ապարատը, կուսակցությունը, բանակը, նոմենկլատուրան, ամեն ինչ սերտաճած է, մեկ օրգանիզմ է։ Կա, այդ էլ կա, Աստված իրանց հետ։ Կյանքը ցույց կտա, այդ համակարգը իրենք արդարացնի, թե ոչ։ Եւ որտեղ կլինի, ուր կհասնի այդ համակարգը, ուր կհասնեն այդ համակարգը ծաղրողները, օրինակ։ Բայց Հյուսիսային Կորեայից հետ վերադառնալով Հայաստան, միասնականությունը մի քիչ ուրիշ բան է։ Միասնականությունը, ազգի քաղաքական միասնականությունը նախ նշանակում է միասնական ուժային կենտրոնների առկայություն, ազգային եկեղեցի, ազգային կազմակերպություններ, համահայկական Սփյուռք եւ Հայաստանում, եւ ամենակարևորը միասնական հավատալիքներ, կոչենք դա այդպես, որ կրոնական չդառնա, միասնական քաղաքական հավատալիքներ, որովհետեւ չի կարա քաղաքական ազգ լինի առանց միասնական հավատալիքի, դե տենց չի։ Այդ բազմակարծությունը մի քիչ ուրիշ բանի մասին է։ Բազմակարծությունը նրա մասին է, օրինակ, ոնց մենք հասնենք ցեղասպանության հարցում արդարության, երբ հասնենք դրան, մեկը կարող է ասի, մինչև դրան չհասնենք, ուրիշ բան չենք էլ կարող հասնել։ Մյուսը ասի, եկեք 5 տարուց հասնենք, մյուսը ասի, եկեք 15 տարուց հասնենք, մյուսը ասի, եկեք սպասենք այնքան, մինչև Թուրքիան էապես թուլանա, այդ ժամանակ այդ հարցից խոսանք։ բայց բոլորը համաձայն են, որ պետք է այդ հարցով արդարության հասնել։ Ժամանակին դե Արցախի հարցն էլ կար, այնտեղ մի քիչ ուղղակի ամեն ինչ լղոզված էր, այդ թեմայի մեջ հիմա չեմ ուզում մտնեմ, սահմաններ, տարածքներ, հանձնել, չհանձնել, մի քիչ բան թեմա է, առանձին արծարծման առարկա է։ Մենակ ցեղասպանության օրինակը հերիք էր, որն ա միասնականության ու պլյուրալիզմի, բազմակարծության տարբեր տիրույթներում լինելը ու մեկը մյուսին չհակասելը, որտեվ կներեք, եթե միասնականություն չկա, հիմա մեկը կարող ասի, չէ, իմ ասած բազմակարծությունը այն է, որ մեկը ասի, որ ընդհանրապես պետք չի ցեղասպանության հարցով զբաղվել, մյուսը ասի, հա պետք է զբաղվել։ Հա, բայց տենց ազգ չի լինի։ Այդ շատ նման է նրան, ոնց որ ասես, հա, թող ընտանիքը լինի, մենք կոչվենք ընտանիք, բայց բոլոր ֆունդամենտալ հարցերում մենք ունենանք արմատապես տարբեր կարծիքներ, դա բազմակարծություն է, ախպեր, բաժանվեք, պրծեք, ինչ բազմակարծություն։ Դու էլ կպրծնես, նա էլ կպրծնի։ Էդ էլ չեղավ ընտանիք, որտեվ ամեն հասարակական կոնստրուկտ ենթադրում է որոշակի կանոններ, այլ կերպ չի կարա լինի։ Չի կարա, ասենք, լինի ընկերություն, բայց ախպեր կլինի պայմանավորվենք բազմակարծությունը, ես ունեմ, չէ, ազատ բանի իրավունք, ազատ կամքի իրավունք, ես քեզ երբեք չզանգեմ, մենակ դու զանգի։ Զանգի, ասա ոնց ես։ Բայց ես չզանգեմ, դա իմ իրավունքն է, չէ՞։ Հետո կապիկություն չի սա։ Ընկերությունը դրա համար էլ ընկերություն է, որ ենթադրում է, որ չէ, դու է պիտի զանգես, նա է պիտի զանգի, ու բոլոր այդ տեսակ ֆունդամենտալ հարցերում, ասեմ, մենակ հարցը զանգելը չի, հարցը իրար հանդեպ ուշադիր հոգատար լինելն է։ Պետք է լինի փոխադարձություն։ Նույնը ընտանիքը։ Այսինքն ոնց կարա մեկը ասի ապրենք այս երկրում, մյուսը ասի ապրենք այն երկրում։ Լավ, հələ այդ կարա լինի ամեն հարցում, ամեն ֆունդամենտալ հարցում։ Մեկը ասի հեռու տնից տեղից աբորտ անենք, մեկը չէ, կամ էլ ավելի հեռուն գնամ, հա, աբորտը մի քայլ առաջ արեցի, մեկը ասի ընդհանրապես երեխա չունենանք, տենց պրոստը մարդ ու կին լինենք, մյուսը ասի չէ, երեխա եմ ուզում, ու դա համարվի ընտանիք։ Հա, անունը կարա տենց մնա, կարելի է ԶԱԳՍ-ի թուղթ ունենալ, ոնց որ սրանք են պատկերացնում, ասում կադաստրի թուղթ չունենք։ Ինչ կադաստր արա, միջազգային հարաբերությունում չկա կադաստր։ Դա ներպետական տիպի մարմին է, միջազգային հարաբերությունում կա անարխիա, ինչքան կարաս փախցրու։ Իսկ եթե ղազ ես, կգան քեզնից կփախցնեն։ Էդ է միջազգային համակարգի ունիվերսալ կանոնը։ Հիմա կարելի է տեխնիկապես այդպես ԶԱԳՍ-ով ընտանիք լինել, բայց դա ընտանիք չի։ Դա ընտանիք չի, դա բջիջ չի։ Նույնը ընկերություն չի, եթե մեկը ասի իմ ազատ իրավունքն է, ես քեզ չեմ զանգում, դու զանգի։ Բայց մենք ընկերներ ենք։ Նույն ձև էլ ազգի դեպքում, եթե խոսում ենք ոչ թե երջանկահիշատակ մեր ողորմածիկ Արուսյակ տատիկը, իմ մամայի տատիկը, մամայիս հորական տատիկը։ Միտեղ որ այ տենց, այն որ ընտանիքը անունը կա, ամանումը չկա, լոռեցի կիներ։ Ասում էր, ընդի ընտանիք չկա, բարա ջան, ընդի հվաքովի մարդիկ են։ Հիմա ու սրանք էս դե ֆակտո իշխանությունները հենց Հայաստանը հվաքովի մարդկանց բան են ուզում սարքեն, որ պրոստը կա այդ կապույտ անձնագիրը, հələ որ ով այդ կապույտ անձնագիրը ունի, վсё։ Մի հատ լևոնական բան կար, բանաստեղծ էր, պոետ էր, աշուղ էր, ինքը իր գրական կեղծանունը հենց տենց էր դրել, հայաստանցի, տիպ ես թքած ունեմ այդ ձեր էթնիկ բաների վրա, բան, ես պրոստը հայաստանցի եմ։ Հա, բայց այդ Հայաստանը ինչ է, անբովանդակ ինչ-որ բան, հիմա այդ պասպորտը յա թուրքը ունենա, յա հնդիկը ունենա, ամենայն հարգանքով հնդիկների հանդեպ, բայց այդ մարդիկ, ասենք, ինչ կապ ունեն Հայաստանի որպես պատմաքաղաքական կոնտինուումի հետ։ Ուզբեկը, բանը, այնքան այդ անձնագիրը, սա հայաստանցի են, հվաքովի մարդիկ են, էլի։ Ու դե պարզ է, արդեն դու հնդիկի, թուրքի, ուզբեկի, բանի, ֆրանսիացու, ուգանդացու հետ չես կարա դնես շուրջ ցեղասպանության թեմա քննարկես։ Կոսի ախպեր, իմ հետ ինչ կապ ունի։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ պրոստը։ Դու ինչ որ դե էթնիկ բաներ ես ասում, բայց մենք հավասար ենք, մեր ձայները հավասար են, դու ես իմ ինչ ես ասում, ես դեմ եմ դրան։ Իրանք հենց այդ հվաքովի մարդկանց հավաքածու են ուզում սարքեն ես, բայց քանի որ երկիրը մոնոէթնիկ է, թուրքերին էլ հələ չեն բերել, իրանք փորձում են այդ քաղաքական կոնստրուկտը քանդել։ Բայց ես դες էլի եմ ասում, չի կարա ազգ լինի, եթե ինքն էլ իր ազգային կանոնները չի պահում։ ոնց որ չի կարա ընտանիք լինի, եթե այ տենց մեկը ասում է՝ արի ընդհանրապես երեխա չունենք, մեկն ասում է՝ չէ, ես 5 երեխա եմ ուզում ունենամ։ Բայց մենք ընտանիք ենք։ Ընկերություն չի կարող լինի, որ մեկը մեկին զանգում է, մեկը ասում է՝ իմ ազատ որոշելու իրավունքն է, ես քեզ չեմ զանգում։ Նույն ձևը չի կարա ազգ լինի, եթե չկան ընդհանուր ազգային քաղաքական իդեալներ, ընդհանուր ազգային քաղաքական հավատալիքներ, որոնք, այո, ընդհանուր են բոլորի համար, բա հենց դա է միասնականությունը։ Այսինքն կարա տենց ընտանիք լինի, որ կինը տնտեսում է, հետաքցում, իսկ մարդը, ասենք, ղումարբազությամբ է զբաղված։ Չէ, կան, բայց ինչքանով են դրանք որակյալ եւ կենսունակ ընտանիքներ։ Նույն ձևով ոնց կարա ազգ լինի, որ մեկը կռվում է, մեկը թալանում է, մեկը վեհափառի ու բռնադատված սրբազանի անունն է տալի, մեկը տակից իրան ճղելով, տղամարդալով, կնգաձենով ցիկա է տալիս, ասում է՝ «Էդի կաթողիկոս չի», էդի էլ ինչ ազգ։ Հիմա երեկ դրա ցցուն տեսարանն էր, այս վիճակի, որին իրանք հասցնում են Հայաստանը, որ զրկեն ամեն տեսակ բանից, քաղաքական ընդհանրությունից, որ ելնեն, հերիք չի Հվաքովի մարդիկ։ Ես կարող եմ մի հատ պայմանական հնդիկի հետ շատ ավելի հաշտ ապրեմ, օրինակ, քան այդ, որ իրան ճղում է, ասում է՝ «Էդի կաթողիկոս չի»։ Բա դու ով ես։ Իրանք մի հատ էլ ուզում են ներքին թշնամությունը սարքեն, վաղուց սարքել են, ու երեկ դրա ցավոք կենդանի մենք վկայությունը տեսանք, ուղղակի ոստիկանական պատով բաժանված էին մարդիկ, որոնք ոչ միայն նույն անձնագիրն ունեն, նաև նույն ծագումնաբանությունն ունեն, բառի բոլոր իմաստներով ի դեպ, եւ գենետիկ, եւ առասպելական, բոլորս Հայկ Նահապետից ենք սերում, եւ պատմական, եւ նույնիսկ քաղաքական, որտեւ եթե թուրքերը ներխուժեցին Հայաստան, սկսեցին կոտորած, չեն ասելու դու Էջմիածնի գրոհի օրը դեպի բան էիր, տաճարից էս կողմ էիր, ձախ էիր կանգնած, թե աջ էիր կանգնած, որտեւ իրանք մեկը նայելու են, այս էլ է հայ, ինչ տարբերություն, հայ մա ինքը բան է, հակաեկեղեցական է, դա ինչ հայ է, չէ՞, բայց այսինքն քաղաքական առումով նույնիսկ իրականում մենք միասնական ենք, որտեւ միասնական է մեր գլխին կախված վտանգը, բայց այս իշխանությունները ամեն ինչ անում են այդ բանը բթացնելու համար, վտանգի զգացողությունը ու ազգին իրար դեմ թշնամացնելու, որտեւ մենք պառակտումից էս ամեն ինչին եկանք, ես ասացի, որ մենք կենդանի ականատես եղանք երեկ պառակտման, պառակտումը այդ զուտ տարակարծությունը չի, դրա համար այսպես երկար էքսկուրս արեցի, որտեղ է բազմակարծությունը, ինչա դա նշանակում, որտեղ է միասնականությունը, պառակտումը այն չի, որ մեկը մի ձև է մտածում, մեկը մի, պառակտումը հենց այն է, որ ֆունդամենտալ հարցերի շուրջ ոչ միայն կա տարաձայնություն, կա թշնամանք։ Նույն ձև ոնց որ ընտանիքում են, որ այ տենց մեկը ասում է, չէ, ես երեխա չեմ ուզում, կարիերա պիտի անեմ, մյուսը ասում է, չէ, ես 4 երեխա եմ ուզում, ու ինչ որ, բայց իրանք սկսում են դա չխոսալ իրար հետ։ Այն որ նույնիսկ պայտակ կուխնյայում են երկուսն էլ, ցուցադրական մեկը ամաններն է չխկացնում, մեկը պատարակաղն է չխկացնում, ասենք էդ է իրանց կոմունիկացիան մնում էլի, էլ չեն էլ ուզում խոսան, էլ չասած արդեն ինչ որ ֆիզիկական բռնության մասին։ Հիմա երեկ այդ տեսարանն էր։ Եվ բնականաբար ոստիկաններն էլ, ոստիկաններին անիմաստ է նույնիսկ քննարկել այդ հարցը, որտեվ հրաման են տալիս, կատարում են, իրենք ուղղակի այնտեղ դրսևորումն են համակարգի մտածողության։ Հին Կտակարանի հայտնի առակը կա, չէ՞, երկու բոզ կին, երկու բոզ կանանց տանը երեխա է ծնվում ու չեն կարողանում երեխային կիսել, եւ գալիս են թագավորի մոտ, ասում են, բա հիմա այս ոնց պիտի լինի, ես ասում եմ իմ երեխեն է, ինքը ասում է իմ երեխեն է, իմն է, քոնն է, իմն է, իմն է։ Թագավորն ասում է, շատ հեշտ է լուծում, երեխուն բերեք, ես հեսա թրովս կիսեմ, կեսը քեզ, կեսը քեզ։ Մերօրյա բառով ասած fake մերը, հա, հա, ասում է, կիսեք, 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 հավասար տվեք։ Իրական մերը ասում է, չէ, չէ, տվեք իրան, բայց երեխուն մի կիսեք։ Ինչի մասին է այս առակը, շատ բաների մասին է, բայց ես խի հիշեցի, որ կա ինչ-որ մի պահ, որ բոլորն են ընտրում ճշմարտությունը։ Երեկ այդ պահերից մեկն էր, ինչ առումով, որ տաճարի մուտքը բաց էր թողնված առաքելական եկեղեցու հետևորդների առաքելական եկեղեցու հոտի համար։ Որտեղ բոլորը շատ լավ գիտեին ում ա պետք այդ եկեղեցին, ումն ա այդ եկեղեցին ու ում առաջ այդ պիտի բաց լինի։ Իսկ արդեն մուտքից մոտավորապես 5-ից 10, 15 մետր հեռավորության վրա նոր այն մարդիկ էին, որ ցավոք ոչ մի կապ չունեն այդ սրբության հետ։ Մեկին լավ ասաց, դե որ գոռում էին այդ Յանից՝ հեռացիր, հեռացիր, բան։ Այս կողմում կանգնած մի կին ասաց, ասենք թե հեռանա, ձեզ ինչ, դուք ինչ կապ ունեք այս եկեղեցու հետ։ Իրանք է գիտեն, որ կապ չունեն, բայց դա ցավալի է, որովհետև իմ հաստատ համոզմունքն է, սա այնքան զգայուն թեմա է, նույնիսկ տեսեք, ես միտումնավոր զերծ եմ մնում ասել մեր կողմում կանգնած, մեր մարդկանցից մեկը նրանց կողմում, ասենք մի բուռ ազգի մեջ, ընդհանրապես մեկը մեկին որ ուզենա վատություն մաղթի, ազգային քաղաքական վատություն, կարաս ես մաղթում եմ ձեր երկրում լինի ներքին թշնամանք կամ առավել ևս քաղաքացիական պատերազմ։ Հիմա իրանք Հայաստանը փաստացի հասցրել են քաղաքացիական պատերազմի վիճակի 18 թվից, ուղղակի անարյուն։ Դե մեր օրերում ամեն ինչն է, չէ՞, մի քիչ ավելի փափուկ տեսքով։ Արցախում տեղի ունեցածը ցեղասպանություն է, իհարկե ցեղասպանություն է, բայց որ այն Արմին Վեգների նկարած նկարների դաժանության ինչ որ այդպիսի կադրեր չկան, բայց դա ցեղասպանություն է։ Նույն ձև այս 18 թվից ընթացողը, որ նույնիսկ իրանք կնիքը խփեցին այդ տերմինի վրա 18 թվի օգոստոսին, ասին՝ այո, սա սևերի ու սպիտակների պայքար է։ Չասին է նախկին էլիտայի, նոր էլիտայի, չէ, հենց կոնկրետ ասին երկրում հիմա սևեր, սպիտակներ։ Քաղաքացիական պատերազմ է, երբ որ բաժանում են երկու բինար դիխոտոմիկ մասերի։ Ուղղակի անարյուն է։ Փառք Աստծո։ Բայց միևնույնն է մնում է քաղաքացիական պատերազմ։ Դրա համար ես այդ բառերից նույնիսկ զգուշ եմ մնում, որովհետև այդ իրանց ուզածն է։ Էլ եմ ասում, թշնամին թշնամուն որ ուզենա հակամաղթանք տա, կասի՝ այ այդ եմ ձեզ մաղթում։ Դրան էլ են իրանք հասցրել։ Մի անգամ Ռոբերտ Քոչարյանը լավ ասաց, երկու անգամ չանց կարծեմ ասել, որ ոնց որ ես չգիտեմ հիմա այս մարդիկ թուրքերի մարդիկ են, ինչ են, ոնց որ չեմ կարա էլի տենց պնդում անեմ, եթե թղթեր, ապացույցներ ձեռքս տակ չկա, բայց ասես ես կարամ ասեմ, որ եթե լինեին կամ եթե թուրքերը ստեղ ունենային իրանց մարդկանց, ինչ կանեին։ Եվ ասում է իրանք արել են նույն բաները, ինչ որ եթե ստեղ լինեին հենց ուղիղ թուրքերի մարդիկ։ Դե ինչքան վատ բան կար, ասեցի։ Ես իմ գրառմամբ անդրադարձել էի այդ ամենաճակատագրական, ճակատագրական, դե ճակատագրական էլի, ամենադրամատիկ մետաֆիզիկական մետաֆիզիկական առճակատման պահին, երբ որ հենց պիտի սկսեր վեհափառ հայրապետի հայրապետական մաղթանքը ու սկսեցին քացեկով տալ մայր տաճարի դռներին, փորձել ներս խուժել։ Ի դեպ, ես իմ գրառման մեջ գրել էի, որ նաև մի բան ներս խուժեցին, հետո հանվեցին, ինձ ուղղեցին հենց այդտեղ կանգնած ավելի խորագիտակ մարդիկ, որտեվ ես եկեղեցու ներսերն էի, ատյանին մոտ, ատյանի ու դռան արանքում մոտավորապես հավասարահեռ, իմ տեսողական բանով, տեսողական վերլուծությամբ ինչ որ մի բան մտել էին, ապա դուրս էին դրվել, այն ինչ գրել եմ, բայց էլ եմ ասում, այդտեղ կանգնած ավելի իմացող մարդիկ ասին, որ չէ, ոչ մի բան էլ չեն մտել։ Զուտ ուղղակի ես այդ աջ ձախ մարդկանց հոսքը, այդ հոսընթացը իրարանցումը շփոթել էի մտնելու հետ, բայց դա չի էականը։ Այլ էականը նա էր, որ այդ սկսվեց հենց այն պահին, որ պիտի սկսեր մաղթանքը։ Ու չգիտես ինչու հենց այդ պահին ոնց որ ոստիկանական այդ պատը ճեղք տվեց։ Մինչև այդ ձեզ ասեմ, մինչև հայրապետական թափորը, երբ որ եկավ մտավ եկեղեցի առհասարակ, էլի իրանք մեկ էլ գոռում էին, այ տեսեք, ասցի իրանք, անխուսափելի է, անխուսափելի է, բայց պետք է կառավարել։ Երբ որ գոռում էին հեռացիր, հեռացիր, ի պատասխան վեհափառ, վեհափառ վանկարկում էին եկեղեցու հետևորդները, պաշտպանները։ Այդ ժամանակ ոստիկանների ու ազգային պատգամավորներից, կարծեմ Իշխան Սաղաթելյանն էր այդ պահին, զրույց գնաց, դե Գեղամ Մանուկյանն էր, որ բանա, ոստիկանը ասեց այն կողմում, այն կողմ ասելով նկատի ուներ հենց դռանը հարող հատվածում տաճարի։ այս այն կողմում մի քիչ բարակ է, ոնց որ ոստիկանական պատը, մոտիկ են, այդտեղ կոնտակտ ա լինում, բան ա լինում, երևի պնդացնենք, ասենք հա դե երևի պնդացնեք։ Ու ոնց որ պնդացրին։ Դրանից մի 20 րոպե հետո հայրապետական թափորը եկավ, մտավ, բուն ժամերգությունը սկսեց, այսինքն մոտավորապես այդ պնդացնելուց մինչև այդ մետաֆիզիկական իմ ասած առճակատման պահը մոտավորապես երևի եթե ոչ մի ժամ, ապա 45-50 րոպե անցավ։ Ու հենց այդ պահին հայրապետական մաղթանքից 1 րոպե առաջ, չգիտես ինչու, այդ պնդցված պատը ճեղքեր տվեց եւ բան արեցին։ Ախր բոլոր ամեն ինչ հասկանում են, գիտեք, ես դրա համար ասենք ոստիկանների գործողությունները անդրադառնալ, ոչ թե իրանց վատ են վերաբերվում, չէ, վատի լավի հարց չի, այլ ուղղակի կա ակտոր ու ոչ ակտոր, non actor։ Հիմա իրանք մարդ են, այսինքն սխալ չհասկանաք ասածս, բայց որպես քաղաքական սուբյեկտ ակտոր չեն։ Մենք ուղղակի իրենց վարքի մեջ տեսնում ենք իրանց հրաման տվողների վարքը։ Օրինակ, այդ մեկ պակաս ճաք տալը։ Եվ նաև երբեմն իրանց խոսքում մենք հասկանում ենք, թե իրանք վերևներից ինչ են լսում։ Արդեն երբ որ հայրապետական թափորը հետ դուրս եկավ եկեղեցուց, գնաց դեպի վեհարան, ոնց որ մի քիչ ավելի կրքերը թուլացան, բայց միևնույնն է, հələ այնտեղ գոռում էին հեռացիր, վեհափառ, բան, այնտեղ հեռացիր, ստեղ վեհափառ, վեհափառ։ Եվ ի դեպ այս կողմում մենակ ուղղակի վեհափառ չէին գոռում, նաև ամեն հայ սրտից բխածն էին երգում, այսինքն ակնհայտ տարբերություն կար երկու խմբերի միջև, բայց այդ չի հարցը, ուրիշ բան է ուզում պատմեմ։ Արդեն հայրապետական թափորի հեռանալուց հետո զուտ բան էր, այսինքն դեռ մարդիկ կային, որ եկեղեցում էին, աղոթում էին, դուրս էին գալի, ճխլոցի, դավ կա, այդ պահին Քոչյան Լևոնն էր, մեկ էլ Մանուկյան Գեղամն էր, ոնց որ այդպես խոսում են, բանակցում են, դե ստեղից դուրս եկեք, դուք աջ գնացեք, դուք ձախ գնացեք, թողեք մարդիկ դուրս գան, բացեք, էս արեք, էն արեք, ընդ մեկը կանգնած քֆուր քյաֆար ա տալիս, ասենք քահանան գալիս է, ոստիկան ասում է, հələ գնա կարգի հրավիրի, մի հատ անմակարդակ ցավալի վիճակ հարուցված իշխանությունների կողմից, բայց մի պահ, երբ որ Մանուկյան Գեղամին ոստիկանն ասեց, դե բան ա, բացեք այն կողմ, ոնց որ միջանցք բացեք, ու այն կողմ ասեց, ցույց էր տալիս դեպի վեհարան։ Որ Մանուկյան Գեղամն էլ ասեց, բայց այն կողմ ոնց բացենք, այնտեղ վեհարանն ա։ Ասեց, դե մի ձև բացեք, մի տեղից պիտի բացվի, որ ոնց որ էս ճխլոցին դադարի։ Ասեց, գնացեք իրանց մոտից բացեք։ Բա ասում է, հələ դուք ստեղից բացեք, մի քիչ հեռացեք, տեղ ազատեք, որ զբաղվենք։ Գեղամն ասեց, «Յա», բա որ ասեց, մենք հեռանանք, գան մտնեն գրավեն։ Այս ոստիկանը ասենց հոգնած, մա այս կյանքից հոգնած, ասենք բոլոր ոստիկաններն են քնած, ասենց մի հատ հոգնած դեմքով բան նայեց Գեղամին, ասեց, ախպեր, չեն կարա առավոտը գան գրավեն։ Այդ արտահայտության մեջ, էլի եմ ասում, սխալ չհասկանաք, նենց չի, որ ինքը դա էր ուզում, ինքը դրա կողմնակիցն էր, չէ։ Առնվազն իրա խոսքից չեն կարող նման դատողություն անել, ավելին, եթե ինձ հարցնեք, ինքը ավելի շատ դրա կողմնակիցը չէր։ Բայց այդ պահին ոչ թե ավելի շատ դա էր երևում իրա բանից, այլ այդ հոգնածությունը, զզվածությունը, ու նաև որ սախսի հասկանում ենք էլի ինչա կատարվում։ Պարզ չի, ոնց որ կոպիտ ասած, բանը յոթ վերքը ոնց են գրավել, բանը ուզեց ասի, հիմա դուք գնաք, տենց որ ինձ ասում ես, բա որ ես 5 մետր են կողմ գնամ, գան մտնեն գրավեն, առավոտը չեն կարա գան գրավեն։ Բոլորը ամեն ինչ շատ լավ հասկանում են մեր երկրում։ Սա իմ հաստատ համոզմունքն է, բազմիցս եմ արտահայտել, բոլորը անխտիր։ Այդ բանակից ազատվել ապօրինի ձևով էլի, ազատվել փորձելու վիճակագրությունը ինչի՞ է տենց աճել, էս վերջի 2-3 հունվարի 28-երը դրան ա նվիրել։ Քանտե բանակի օրը շնորհավոր է, ասում է, մարդիկ սկսել են ավելի շատ փորձել բանակից խուսափել, բա այդ խի տենց եղավ։ Եթե ամեն ինչ այդքան լավ է, բա ինչի՞ ամեն ինչ այդքան վատ։ Եթե վիճակագրորեն, սենց մի հատ բան կա էլի, ասենք վիճակագրության մաթեմատիկայի մեջ, եթե թիվը աննախադեպ աճ է արձանագրել, հետևից ողջամտորեն հետևում է, որ կա հավասարաչափ բաշխվածություն նաև բնակչության բոլոր սեգմենտների միջև, այդ թվում ըստ իրանց քաղաքական նախասիրությունների։ Կոպիտ ասած, այնպես չի, որ միայն ընդդիմության կողմնակիցների երեխաներին են փորձում այդպես բան անել, չէ, եթե տենց կտրուկ ա, չէ, դա նշանակում որ հավասարապես բոլորը, այդ թվում նաև իշխանությունների կողմնակիցների երեխաները, բախի, որտեղ բոլորը ամեն ինչ շատ լավ հասկանում են։ Երևի այլ առիթ կլինի կամ այլ ձևաչափով, այլ ոչ քաղաքագետի կաբինետի շրջանակներում, բայց այդ թեման է կվերլուծենք, որ լավ, եթե ամեն ինչ հասկանում են, հասկանում են, որ այս թուրքանոց է դառնում այս ամեն ինչը, երկիրը վարի է գնում, բա ինչի են պաշտպանում։ Ցավոք կան պատասխանները, ես կնախընտրեի չլինեին, որտեվ տխուր են բավականին պատասխանները, բայց նաև մխիթարական լուծում կա այդ ամեն ինչին։ Հիմա ուղղակի եկեք խոսանք որպես վերջաբան եկեղեցու հետ կապված լուծումների մասով, ինչը որ խոստացել ենք նախապես։ Ու հիշելով ոստիկանի բանը, ոստիկանի ասածը, որը ոչ թե ինչ-որ տենց իր միտքն էր, այլ այն ամբողջ տպավորությունը, որ ինքը այս ամեն ինչից առնում է։ Ասենք ակնհայտ է, չէ, որ իրանց տարբեր մի քանի հրահանգներ էր տրվել, եթե շատ լինեն պաշտպանները, Էջմիածնի ինքնապաշտպանները էսպես, եթե քիչ լինեն էսպես, եւ ակնհայտ էր, որ շատի դեպքում ասել են լավ, շատի դեպքում բախման մի տարեք, թողեք այնտեղ մեր բերածները պրոստը գորգռան, ոնց որ տոնը փչացնեն ճակերտավոր ասած, մեկ էլ ամենակարևորը իրա խոսալու պահին, որ մի քիչ սրեք, վատ չի լինի։ Հիմա մարդը էդի իրան էլ եթե չեն ասում ինքը, ասենք, չգիտեմ, մայոր էլ չի, կապիտան է, ինչա բանա, բայց ռացիայով է լսում, հասկանում է, գիտի, հետո գնում են պերերի վանելուց գազելների ավտոբուսների մեջ այդտեղ քննարկում են։ Հիմա այս հիմք ընդունելով, այո, այս վտանգը միշտ կա։ Պարզ է, այդ վտանգը այն բառացի այն չի, ինչ որ այդ տղեն ասեց առավոտը կգան կգրավեն, որտեվ առավոտը գրավելու ում է պետք։ Այսինքն պիտի տենց ամեն մեկը ամեն ինչ կարա գրավի, ասի գրավեցի, բայց այդ քաղաքական էֆեկտը պիտի ունենա։ Հիմա եթե իրանք օրինակ իրոք էս առավոտ գնային գրավեին, մենք էլի սա բան գործ թողած գնայինք մեր սրբությունը պաշտպանելու, իրանք էլ մի միլիոն ոստիկան բերեին, դառնար ինչ որ մայր տաճարը, մեղա քեզ Տեր Աստված, ինչ որ բան, ոստիկանական ինչ որ տոնածառ, էդի չեղավ որ դու բան ես արել, էլի տենց եկել գրավել ես։ Էդի եղավ, որ որտեղ նախ մարտ է ընթանում, գրավել են, հա, որ գրավել ես, այդե մարտ է ընթանում, դու բերել ես զգալի ուժեր ես բան արել, կենտրոնացրել ու դու չես պահում դա, որտեվ պահել են, հա, որ գրավես, չէ, օգտագործես եւ այլն եւ այլն։ Ոչ թե տենց ուղղակի որ վայ մտա։ Այդ դառնում է այն մարդու մտքին ինչ ասես գալիս է, ինչ թեմայից ենք խոսում, ինչ ենք հիշում, ինչ սարքին էս երկիրը։ Այն Սիրեկանի ամուսնու հայտնի անեկդոտն է դառնում, ասում է գիշեր այդ կլորի մեջից դուրս եմ եկել։ Այդ գրավելու մասին չի խոսքը, այլ այն մասին, որ ինչպես նաև այսօրվա այդ թերթիկը կեղծ ցույց տվեց, որ իրանք շարունակում են պայքարը։ Հիմա օրինակ երեկ կարող ենք ասել հաջողեցինք, բայց պայքարը շարունակվում է, ինքնապաշտպանությունը շարունակվում է, ինքնապաշտպանությունը հունվարի 1-ից հետո էլ է շարունակվելու, դե իրանք ինչ-որ ներքին վերջնաժամկետ ունեն, չէ, ոնց որ մինչև նոր տարի պիտի լուծեն իրանք այս հարցը, որ իրանց համար իրոք հարց է, իրանց համար Ալաշուքյոր Փաշազադեի, Ալիևի, Էրդողանի համար հարց է։ Այդ բանն է լավ ասում Վարուժանը Գեղամյան, ամսաթվով բանով ինքը հիշում է նոյեմբերի 10-ը, 12-ը, 20 թվի, որ Թուրքիայի ոնց որ ես անգիր չեմ հիշում, բայց էությունը հիշում եմ։ Կարծեմ Թուրքիայի անվտանգության խորհրդի ինչ որ նիստ ա լինում, պարզափակ, բայց ինչ որ մի մասը հրապարակային, թե Միլի Մեջլիսում ա կարծեմ ինչ որ նիստ լինում, Միլի Մեջլիսում էր ոնց որ այս Ղարաբաղի հարցերով նոյեմբերի 12 թե ինչ, տենց մի քանի օր անցած էլի, որ մի հատ պատգամավոր վերակենում, ասում է, եթե ձեզ թվում է, թե վсё փակված է հայկական հարցը, թեման եւ այլն, չէ, հələ եկեղեցին կա։ Հայկական եկեղեցին կա, կա։ Վարուժանի ալիքում այդ բաները կան։ Հիմա այս հարցը փակված չի, հա, հունվարի 1-ը կարա գա, վեհափառ հայրապետը մեզ շնորհավորի, ասենք, օ, տեսակ չհաջողեցին, բայց շարունակում են իրանք պայքարը։ Սա բան չի էլի, այն այո ոչի սահմանադրական հանրաքվեն չի, որ սկսեցին, կորոնան եղավ, ընդհատեցին, դե հետո արդեն պատերազմը եղավ, ոնց որ ամբողջ կոնտեքստը փոխվեց, բայց նույնիսկ այդ օրակարգից իրանք չեն հրաժարվել։ Հիմա նորից կա չէ թեման, շատ ավելի բան դրսևորմամբ, սուր թուրքական դրսևորմամբ։ Շատ քիչ օրակարգեր կան, ոչ որ իրանք բան լինեն, հրաժարված լինեն։ Ըստ որում նույնիսկ այսպես չակերտավոր, ասենք, ապաքաղաքական օրակարգերը, ոնց օրինակ հայտարարագրումը, որը գերքաղաքական օրակարգ է, բայց եթե մի պահ դա ընդունենք զուտ որպես ինչ որ ֆինանսա-հարկաբյուջետային քաղաքականության տիրույթում գտնվող եւ ոչ հենց քաղաքական, մեկ հատ էլ իրանք հետ չեն կանգնել։ Հա, իրանք այն տպավորություն ստեղծեցին, թե իբր կանգնեցին, բայց հիմա գնում է այդ պրոցեսը։ Մի քիչ ուրիշ ձև, քաղաքացիների համար աննկատ, ոչ այդքան ծախսատար բան, բայց գնում է այդ տարագրման պրոցեսը։ Ուստի պայքարը շարունակվում է, ամենակարևորը սա է։ Երեկ մենք ունեցանք էական հանգրվան, որից պիտի դասեր քաղենք եւ լավ եւ վատ։ Լավ դասերից այն էր, որ միասնական ազգային դաշտ տեսանք։ Այնտեղ եւ բանը կար, որ հերթականությամբ հիշեմ, էդ եմ ասելու, մեր ձևովը կար, Դաշնակցությունը, ընդհանրապես Հայաստան դաշինքը կար, այդ թվում Դաշնակցությունը, Հանրապետական կուսակցությունը կար, այնտեղ ես Հայրենիք կուսակցության անդամներ եմ տեսել, Արտուր Վանեցյանի, Հայաքվեն, Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը կար, ոնց որ մարդ բաց չթողեցի։ Ուր էլի։ Չէ, դե հիմա տեսանելի քիչ թե շատ պլյուս մինուս է դա եւ իհարկե լիքը այնպես չստացվի, որ ի դեպ իշխանություններն տենց են փորձում քարոզել, որ իբր սա տենց բան է, էլի մենք քաղաքական պիկետ ենք անում, քաղաքական պիկետ չենք անում, բան է, ինքնապաշտպանությամբ ենք զբաղվում, լյուբոյ ինքնապաշտպանություն իրականացնում են կազմակերպված ուժերը, այ քեզ բան։ Դրա համար առաջին հերթին հիշատակում եմ ուժերին, բայց այդ ուժն էլ ուժ է նրանով, որ ինքը նենց բանի համար է պայքարում, որ դրա հետևում ժողովուրդ կա։ Ու մենք էլ որպես այդ ժողովուրդը հավատավոր մարդիկ անկախ այս կամ այն պատկանելիությունից, բայց ստեղ իմ խոսքի իմաստը այդ քաղաքական դաշտի միասնականությունը ցույց տալն էր։ Հիմա կարևոր չի ով դռնից ինչքան հեռու էր կանգնած, ինչքան մոտիկ էր կանգնած, ով էր նախօրոք գրել, կանչել, ով ուղղակի պարզ եկել էր, բայց ներկա էր, բոլորը կային։ Սաղ սաստավը այնտեղ էր։ Ու դա լավ է։ Կա գոնե էլի մնացել է ինչ-որ մի հատ բան, որի շուրջ հնարավոր է միավորվել։ Ու գիտակցումն էլ կա, որ այս եկեղեցու դեմ արշավը դադարած չի։ Հետևաբար այստեղ փոքրիկ լավատեսական հիմք է առաջանում պնդելու եւ աշխատելու այդ ուղղությամբ, որ սա կարող է տանել ազգային դաշտի ուժերի կենտրոնացման։ Միավորում, որ ասեմ, այդ կընկալվի տեխնիկական, այնպես չի, որ ես դրա կողմնակիցը չեմ։ Ինձ որ հարցնեին, ես կասեի, դու ամբողջ ընդդիմությունը մի ցուցակով հանդես գա, այ քեզ բան։ Եթե, ես որ եթե որպես պարզ քաղաքացի հարցնեին, բայց հիմա հանդես գալով որպես քաղաքագիտական բանից մեկնակետից հասկանում եմ, որ դա նույնիսկ ուտոպիա էլ չի, դա ուղղակի ուտոպիան մի բան է, որին գոնե պետքա ձգտել։ Երբեք չես հասնի, բայց պետքա ձգտել, դա ուտոպիա էլ չի, դա պետք էլ չի ձգտել, որովհետև դա ուղղակի անիրատեսական է։ Ուղղակի միշտ հիշատակում եմ նաև իմ քաղաքացիական դիրքորոշումը այս հարցին։ Բայց ուժերի գոնե կենտրոնացման հնարավոր է հասնել։ Կենտրոնացում, այսինքն որ թիրախները, շեշտադրումները նույնն են։ Հա, բանն էլ էր այնտեղ։ Արման Թաթոյանը գրել էր, որ ինքը Գերագույն հոգևոր խորհրդին հրավիրված բան էր, մասնակից էր, զեկուցում է կարդացել։ Մեր Մալխասյան Միքայելին տեսա, էլի Ատյանում կանգնած էր, մեր լավագույն պատմաբաններից։ Այնպես որ ամենակարևոր քաղված դասը էս է, ու այդ միասնականության շնորհիվ բան եղավ, հաղթեցինք։ Ես ճիշտ ասած զարմացա, որ այսօր իրանք այդ թղթի կտորիկը հրապարակեցին, իմ կարծիքով իրանք պետքա փորձեին սեպ խրել ազգային դաշտի ուժերի մեջ։ Կարող է ինչ-որ տեղերում արել են, սիվիկ միվիկներում, այդ ինչ-որ աղբանոցներում, բաներում, չգիտեմ, բայց ինչ-որ մի ձև կիմանայինք։ Չեմ նկատել համենայն դեպս, բավականին հագեցած օրեր տարատեսակ անելիքներով, համենայն դեպս չի ընկել աչքովս, բայց ես մտածում եի երեկ այդ օրվա բովանդակային մասի ավարտից հետո, որ էդ են երևի անելու։ փորձելու են կռիվ գցել, ասել՝ բա այն մեկը մոտիկ էր կանգնած, նա հեռու էր կանգնած, բա խի նա գրել էր, նա չէր գրել, փաստորեն եւ այլն, որ մենք էլ կոպիտ այդ պասը վերցնենք, սկսենք իրար ուտել, բայց ուրիշ ճամփով գնացին, դե գնացին, գնացին հիմա։ Այնպես չի իրանք անսխալական են կամ անթերի են կամ անպարտելի են, մենք հելա որ մենք ենք բան, զիջում ուղղակի։ Միասնականությունը պիտի պահվի։ Ամենակարևոր քաղվելիքն է, որտեվ դրա շնորհիվ այդ երեկվա բանը եղավ։ Մի ուժ էլ չլիներ, ուստեղ մենակ քանակի հարցը չի, մի ուժ էլ ներկայացված չլիներ կազմակերպված ձևով, դա կարար օրինակ ավելի բանի դրդեր իշխանություններին, ավելի սանձարձակ պահվածքի։ Օրինակ ոչ թե մեկ պակաս հանրապետական մաղթանքից կապ տային, ասեին առաջ բրդեք ընտե մի քիչ հանեք մլիցեքին, առաջ բրդեք թո բան անեն, կացով տան դռանը բան եւ այլն, այլ ասեին չէ, նենց արեք, որ մլիցայա խառը գնան մտնեն, ասենք բանի մեջտեղը կայնեն, տաճարի մեջտեղը։ Էլ ավելի անկազմակերպ լինեինք, չեմ ասում քիչ, անկազմակերպ, կազմակերպվածությունն է հաղթում, ոչ թե պարզ քանակը։ Կարող է ասեին, ուղղակի մտեք այդ մաղթանքը բան արեք, խափանեք։ Բայց գալատ են արել, թե մաղթանքը կխափանեն։ Վեհափառ հայրապետը երևի այդ սաղ իրարանցման ժամանակ ամենաանդրդվելի մարդն էր, նույնիսկ մի վայրկյան իր մաղթանքը չի դադարել։ Հանգիստ, անվրդով, այդ տենց պիտի լինի։ Մարդ պիտի, բոլորս ենք անցավոր, պարզ է, էս հիմա գոնե, ոչ թե ասենք հարության մասին եմ խոսում, որին հավատում ենք Հիսուսի երկրորդ գալուստից հետո, այլ հիմի էս վախտերը։ Բայց մարդ կարա իր մեջ կրի այդ հավերժականության զգացողությունը։ Ես այդ օրինակը չբերեցի, ճիշտն ասած, իմ գրառման մեջ, բայց մի բան մտածում էի, ասում էի, ցեղասպանության տես պատմություններ կան, որ ինչ-որ մի գյուղում էլ մտան եկեղեցի պատարագի ժամանակ, քահանան մինչև վերջ պատարագ էր մատուցում եւ այդպես խորանի վրա էլ սպանվեց բան։ Չի կարա լռի այդ մարդը, չի կարա դադարի, դա կոդ է, դա քաղաքակրթական կոդ է, որ հազարամյակ գալիս է, համարյա 2000-ամյակ, ոնց կարա դադարի։ Ու հիմա դրա համար թիրախավորվում է, թիրախավորվելու որ նա հալածվում է, հետապնդվում է այդ կառույցը, որը այդ համարյա 2000-ամյա մեր քաղաքակրթական կոդի հիմնական մարմնավորումն է։ Այս որ երեխա էի, հեսա դեմն է նոր տարի է, առանձնապես սիրտ ու հավես պարզ է չկա, բայց մարդ ենք, չենք գժվելու, թեպետ մեր դաշտում լիքը մարդիկ շատ մոտ են դրան։ Բառի ոչ են ամենասուր իմաստով, բայց չունեն հոգևոր, հոգեկան անդոր չունեն։ Հեսա դեմն էլ նոր տարի է, էլի դնելու են։ Խորհրդային հայտնի բանը։ Իվան Վասիլևիչ меняет профессию։ Իվան Վասիլևիչը փոխում է մասնագիտությունը կինոն։ Նայում էի, ես էլ երեխա պատմություն սիրող, ծերից ծեր կարող է մի ալիքով պրծներ, այն ժամանակ էլ ռուսական ալիքները մուլտիպլեքսում էին, այսօր լեզվով ասած, բան, ոչ նոր կային էլի, ամեն տելևիզորի մեջ կային, իմ տերմինները կարող է խառնեմ։ Մի ալիքով կարող պրծներ, փոխեի, այն մյուսով նոր սկսված ելներ, մի հատ էլ այդ ծերից ծեր նայի ու մի օր ասի, ասի, հիմա իրանց մոտ այս շենքը կա, բանում է նկարած, ի դեպ Նովգորոդում է նկարած, այդ Նովգորոդի Կրեմլն է։ Ու կա այդ շենքը, այսինքն հնարավոր է ռեալ գնալ, այդ տեղը որտեղ վազում են, հետապնդում են։ Ասես նայում էի, ասում էի, իրանց մոտ էս կա էլի, մեր նայում ես, ասենք վանքերը, ասում եմ վանքերը, մեր ամրոցները նայում ես, ասենք Ամբերդը, բանը, բլկոց, կիսատ, հազիվ մի պատը կա, բան, ասում թոթոր շենքը կանգնած բան, ասում եմ, իսկ մեր նախարարական տները սաղ մաղված բան, լավ, մերը ինչ էլի, սենց մի հատ հին բան կա, մեկ անգամ ասի, եկեղեցին, մի րոպե, ինչ Նովգորոդ, ինչ Կրեմլ, մի եկեղեցին։ Նույնիսկ մայր տաճարը հələ ֆիզիկապես, որ համարյա տարեկիցն է նաև ընդհանրապես մեր եկեղեցու որպես այդ շինություն։ Դրա հետևից են ընկել, որ վերջնական փակեն, ստե դառնա Արուսյակ տատիկի ասած Հվակովի մարդկանց բան, հավաքածու, ոչ թե ազգ, այլ ուղղակի Հվակովի մարդիկ։ հա, ես էս եկեղեցին եմ գնում, ես էս, ես էն։ Մեր Առուշանյան Բորիսն է լավ ասում, ասում է, լավ, ոնց կարելի է մի ազգի մեջ այսքան կուսակցություն, այսքան աղանդ, այսքան եսիմինչ, ասում ես ոնց պիտի բան լինի։ Ինքը շատ բան ունի, տեխնիկական լավ իմաստով վարչարարական մտածողություն, այսինքն որ պարզ ուղղակի նայում ես, հա, բայց եթե ասես միլիոն հատ բան է, ոնց պիտի ինչ-որ ընդհանրական պայքար այստեղ վարվի, էլի, մենք Ղարաբաղում երբ որ հաղթեցինք առաջի պատերազմը, ընդհանրության հաշվին էր, էս ինչ է։ Անկեղծ միշտ զարմանում եմ, միշտ դրա մասին ասում է։ Շատ-շատ հարգելի մարդ է։ Այսօր սրա մասին էինք չնայած ուզում խոսել, որ չբթացնենք ամեն դեպքում նաև մեր զգոնությունը ու չգիտենք ինչ ձևով կարիք կլինի հերթական անգամ զբաղվել մեր եկեղեցու ինքնապաշտպանությամբ։ Ամեն հնար իրենք կարող են գործադրել, կարան ամեն կիրակի կամ ամեն անգամ, երբ որ պիտի վեհափառ հայրապետը մայր տաճարում որևէ մի եկեղեցական ծիսակատարության մասնակցի, կարան ամեն անգամ նույն բանն անեն, իրանցից ինչ է գնում։ Իրանք մենակ շահում են, հերթական անգամ լարում, հերթական անգամ ներքին պառակտում, հերթական անգամ մենք հոգնում ենք, կան 6-7 անգամ տենց անեն, ոնց որ բան էլի, հյուծման պատերազմ, սենց ասած։ Կարան այդ միտքը թողնեն, ասեն, չէ, տենց չենք անում, այն բաներն ասել են, չէ, Միքայել եւ Բագրատ արքեպիսկոպոսների եւ կարծեմ նաեւ Մկրտիչ արքեպիսկոպոսի ասած տիրադավները։ Ասում են, հաջորդ անգամ գալու ենք, ինչ միացնում, խունկ վառենք, ինչ անենք, ինչ որ մի բան անենք։ Տեր Եսային էր կարծեմ ոնց որ։ Հա, ասեց բոլորի համար դռները բաց է, եկեք աղոթենք, գնացեք։ Կարող է տենց փորձեն անեն, այդ մարդկանց բերեն զոռով ճխտեն, ասեն, հիմա այսօր իրանք ստեղ պատարագ են անում, ոնց որ մոտավորապես արեցին յոթ վերքում, ինչ էր այդ գյուղի անունը, Մրգաշատ էր ոնց որ, այնտեղ, բանում, Հովհաննավանքում երկու անգամ, լրիվ ուրիշ բան անեն, եւս ինչ-որ մեկին ձերբակալեն։ Մենք քանի որ թույլ են մեր օրակարգերը, ոնց որ ավելի շատ գործում ենք ռեակտիվ, բայց ռեակտիվ գործելն էլ ինքը որոշակի պատրաստություն է պահանջում։ Դրան էլ պիտի պատրաստ լինես։ Ուստի խնդրանքս, որ ուղղակի պատրաստ լինենք, կարող է պետք լինի լայք դնելով, կարող է պետք լինի շեյր անելով, ի դեպ ունենք այդպիսի հավատավոր քաղաքացիներ, որ հետևողականորեն, մեկը մեր Արտուրն է Գևորգյան, տարածում են պարբերաբար Մայր Աթոռի սոցցանցային իմ Facebook-յան հարթակի էջը, ասում են, ժողովուրդ ջան, լայքեք, թող թիվը աճի։ Էդ էլ է պայքարի ձև։ Էդ էլ է պայքարի ձև։ Չգիտենք ոնց պետք լինի։ Ոնց որ Քրիստոսն է ասում, չգիտեք ժամը երբ կգա։ Դրա համար արթուն մնացեք, հիմա էդ է։ Մենք էլ որպես քրիստոնյա, առաջի քրիստոնյա, էդ էլ մեր խաչն է, պիտի տանենք։ Եվ այդ խաչը տանելու ճանապարհին պինդ եղեք, ամեն ինչ վերջում շատ լավ է լինելու, իսկ եթե լավ չի, ուրեմն դեռ վերջը չի։